Վարագույրի ձայն կողմ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասաններն են, բեմում Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շավերդյանն ու Կալինսկ ու հրեշը լուսնի վրա դրամայի բեմադրության հեղինակ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Նիկոլայ Ծատուրյանը, ովքեր նախ խոսեցին մշակույթի նախարարության նախաձեռնությամբ իրականացվող մշակութային կանգառ ծրագրի մասին, որի շրջանակում էլ Գյումրու դերասանները հանդես եկան վանաձորյան հանդիսատեսի առջև, նույն ժամանակ, երբ աբելյանցիները հյուրախաղերով Թալինում էին գտնվում։ Այդ ծրագրի նպատակը հետևյալն է. Հանրապետության բոլոր թատրոնները, եւ Երևանի, եւ Գյումրի, եւ Արտաշատի, եւ Վանաձորի, բոլորը ամբողջ տարվա ընթացքում պետք է պարբերաբար լինեն այս կամ այն մարզում։ Դա հնարավորություն է տալիս, որպեսզի մենք ծանոթանանք, ինչ է կատարվում Գյումրիում, կամ նրանք իմանան ինչ է կատարվում Երևանում, կամ ինչ է կատարվում Գորիսում, Սիսիանում եւ այլն եւ այլն։ Եվ ահա այսօր այդ մշակութային կանգառ ծամաններում այդ ծրագրի մեզ մոտ են մեր սիրելի բարեկամները, մեր սիրելի կոլեգաները, մեր այս 150 տարվա պատմություն ունեցող թատրոնը, որի ակունքները հեռվից են գալիս եւ որը ունեցել է հարավոր անցյալ, հարավոր պատմություն, այդ թատրոնում է սկսել Մեծն Վարդան Աճեմյանը, այդտեղ են աշխատել, ստեղծագործել Ծովակ Ամերիկյանը, Լևոն Զորաբյանը, Փաշայանը, Ժաննա Թովմասյանը, շատ-շատերը։ Մհեր Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյանը։ Գյումրին և Վանաձորը իրապես եղբայր քաղաքներ են, իր խոսքում կարևորեց Նիկոլայ Ծատուրյանը։ Բեմադրության հեղինակը որոշակի փոփոխություններ է կատարել պիեսի սյուժեում, փորձելով տեղայնացնել գործողությունները հայի մտածելակերպին ու հոգեվիճակին ավելի մոտ գաղափարական հենքի վրա ներկայացնելով դրանք։ Նվիրված լինելով հայոց մեծ եղեռնին, ներկայացման մեջ սակայն եղերական տեսարաններ չկան։ Ներկայացումն առավելապես եղեռնի հետևանքների մասին է, որ փացած ու վտարանդի դարձած միզույքի պատմություն ներկայացված դեռև Տիկին Թովմասյանների կյանքի դրամատիկ ընթացքում։ Այս պատմության լուր վկան իտալացի Մանչուկ Վենսանն է։ Հրեշը լուսնի վրա պիեսը բեմադրվել է աշխարհի մի շարք մայրաքաղաքներում, ամեն տեղ արժանանալով ջերմ ընդունելության։ Ներկայացումն արդեն 12 տարի չի իջնում նաև աճեմյանական բեմից։ Դիանա Մացոյանը մարմնավորում է Սեդայի կերպարը, դերասանուհու խոսքով զարմանալի զուգատիպությամբ սյուժետային որոշ գծեր իրեն մանկուց ծանոթ էին։ Այնքան հետաքրքիր է պիեսի հետ կապված, որովհետև նույն պատմությունին պապիկի հետ է տեղի ունեցել, երբ որ առաջին անգամ ենք պիեսի ընթերցեցինք պիեսը պարոն Ծատուրյանի հետ, ես առաջին ընդհուզմունքը հենց այդ էր, որ նույն պատմությունը ես արդեն լսել էի, երբ որ իմ պապիկը Ղարսից էր փախել, երբ որ եղել է 11 տարեկան և հարևան թուրքերը օգնել են նրան, աղջիկա շորեր հագցրել և օգնել, որպեսի չգտնեն նրանց, ու իսկ մեր պապիկի պապը ինքը այդպես էլ մնացել է, որովհետև հիվանդ է եղել և նրան չեն կարողացել ուղղակի փրկել և բերել իրենց հետ, ասել դուք փախեք, չգիտեմ, ինձ թվում է յուրաքանչյուր հայ նույն կերպ կվերաբերվեր այս թեմային և նույն էմոցիաներով, նույն զգացողություններով կկարողանար մարմնավորել ինչ-որ կերպար։ Շատ բարդ հոգեբանական ներկայացում է, հետաքրքիրը այն է, որ ներկայացումը եղեռնի, ոչ թե այնքան եղեռնի մասին է, ինչքան եղեռնի հետևանքները կրողների, մի տղայի ու մի աղջկա, տեր և Տիկին Թովմասյանների, ովքեր որ իրենց վրա կրելով հետևանքները եղեռնի, փաստորեն կազմում են դժբախտ ընտանիք, և պարոն Ծատուրյանը մի քիչ միջամտություն է կատարել պիեսի մեջ և հայկական այսպես շեշտ է դրել, որ հայը չէր կարող որդեգրել իտալացի ինչ-որ երեխայի և նրանք բաժանվում են ուղղակի, Սեդան հեռանում է շարունակելու ապրել և Արամը նույնպես հեռանում է, որպիսի կարողանա գտնի իր շարունակությունը, որպիսի լցնի այն անցքերը, ինչ-որ մենք տեսնում ենք նկարի մեջ։ Ավելի քան 2 ժամ տևած ներկայացումից հանդիսատեսը հեռացավ հուզված ու տպավորված, իսկ հյուրախաղերով Վանաձոր եկած աճեմյանցիները ձեռնունայն չգնացին։ Նրանք Վանաձորի քաղաքապետարանի կողմից շնորհակալագրերի արժանացան։
Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։